Մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին եւ մինչեւ վերջ դիտեք, շատ հետաքրքիր է։ Դիանա Գրիգորյանի նոր հեռուստասերիալը շարունակում է բոլորի կողմից սիրված լինել եւ միեւնույն ժամանակ լարված է պահում բոլորիս։ Ինչպես տեսանք, որ Գրիշան այս ամենից դասեր չի քաղում եւ կրակի վրա յուղ է ավելացնում ու կրքերը ավելի են թեժանում։ Նա Լեայի հետ խոսակցությունից հետո ավելի է զայրանում եւ զինված գնում է դեպի Սարգսյանների տուն։ Այն տունը, որ տարիներ առաջ Գրիշոյի հայրը սպանեց Ռաֆոյին, հիմա նույն վրիժառուն անում է իր տղան Գրիշոն։ Գնում է եւ ձայնը գլուխն է գցում։ Լեոն դուրս է գալիս, հետո տան անդամներն են դուրս գալիս։ Գրիշոն ասում է, որ բոլորդ լսեք ու հասկացեք, որ պետք է հարգեք մակունցներին։ Այդ պահին Լեոն Գրիշոյի վրա է ընկնում, երբ որ Դավիթը տնից դուրս է գալիս, միանգամից Գրիշոն կրակում է ու փամփուշտը կպնում է Դավիթին։ Եվ այս ամենը չի ավարտվում։ Գրիշոյին Հայաստանից տանում են եւ ինչ-որ մի տեղ մեկուսացնում են, մինչեւ այս լարված իրավիճակը անցնի։ Դե ինչ, մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին եւ սեղմել զանգակոճակին, որպեսզի առաջինը լինես տեղեկացված։